Ֆորում Մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Շարունակում են Լոռու Մարզպետի աշխատանքային այցերը տարածաշրջաններ, մի դեպքում դրանք նախորոք պլանավորված այցեր են, մեկ այլ դեպքում հրատապ այս կամ այն խնդիրը ուսումնասիրելու և օպերատիվ արձագանքելու նպատակով։ Նոր Խաչակապ գյուղ Մարզպետն այցելել էր խմելու ջրի հետ կապված բնակիչների ահազանգի հետքերով։ Մարզպետը եղել է նաև վերջերս Սպիտակի բժշկական կենտրոնի միջոցներով և Լոռու Մարզպետանի աջակցությամբ վերանորոգված գյուղապետարանի շենքի մի հատվածում բացված բուժկետում։ Նոր Խաչակապ համայնքը երկրաշարժից հետո բուժկետ չի ունեցել։ Լոռու Մարզպետ Արթուր Նալբանդյանի հանձնարականով Սպիտակի բժշկական կենտրոնը միջոցներ էր հատկացրել Նոր Խաչակապ գյուղում բուժկետ կառուցելու համար։ Երկու ամիս առաջ հնարական աշխատանքները սկսվեցին գյուղապետարանի կողմից հատկացված մեկ սենյակում։ Այսօր արդեն բուժկետը շահագործման հանձնվեց։ Աշխատանքներն իրականացնելու համար տրամադրվել է 1 միլիոն դրամ, ֆինանսավորում ամբողջությամբ կատարվել է բժշկական կենտրոնի միջոցներով։ Բուժկետը համալրվել է նաև գույքով և անհրաժեշտ բժշկական բոլոր պարագաներով։ Նոր Խաչակապի բուժկետի բացմանը ներկա էր նաև Լոռու Մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Մարզի ղեկավարը կատարված աշխատանքն Համոզված եմ, որ այն ծառայությունները, որ մատուցվում է բժշկական կենտրոնի աշխատողների կողմից, նման պայմաններում ծառայությունների որակը և մակարդակը էլ ավելի կբարձրանա։ Սպիտակի բժշկական կենտրոնը սպասարկում է նաև հարակից 5 գյուղերին, ամենավատթարը Նոր Խաչակապում էր։ Այստեղ ընդհանրապես բուժկետ չի գործել, ծառայություն կար, բայց աշխատելու պայմաններ չկային, ասում է Սպիտակի բժշկական կենտրոնի տնօրենը։ Հիմա համոզված է, որ Սպիտակի տարածաշրջանի ամենալավ պայմաններն այստեղ են առկա։ Ասված դա իհարկե հիվանդները քիչ լինեն, և այս բուժկետը հիմնականում ծառայի պրոֆիլակտիկ աշխատանքների համար, պատվաստումների և պրոֆիլակտիկ ազգանշամիջ պրոֆիլակտիկ աշխատանքներ կատարելու համար։ Մարզի ղեկավարը հիմնանորոգված բուժկետի ծառայություններին ծանոթանալուց հետո հանդիպեց նաև Նոր Խաչակապցիներին։ Նոր Խաչակապում խմելու ջրի խնդիր կա, Արթուր Նալբանդյանը քաջատեղյակ է, ու քանի որ խնդիրը համայնքային է, որոշվեց ծանոթանալ գյուղացիների առաջարկներին։ Վերջին տարիներին ջրի բնական պաշարները ահագին նվազել է, և սա մեզ համար լուրջ խնդիրներ է ստեղծում համայնքներում։ Նույնիսկ համայնք ունենք, օրինակ Մղարդ համայնքը, վերջին տարիներին բնական ջրերը գրեթե ամբողջությամբ ցամաքել են, և սա լուրջ պրոբլեմներ է ստեղծում։ Բնականաբար մենք փորձում ենք աշխատել ֆրանսիական օպերատորի հետ, Հայ Ջերմուղ գոյուղի հետ համատեղ, Լոռու Ջերմուղի հետ համատեղ, և փորձում ենք տեսնել, թե իրենց միջոցներով ինչ ներդրումներ կարելի է իրականացնել, որպեսզի համայնքներում գոնե խմելու ջրի հարցը լուծենք, իհարկե թեկուս ժամային գրաֆիկով, բայց փորձում ենք նաև այդ խնդիրների լուծումը գտնել։ Մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության կողմից էլ բուժկետի առաջին աշխատակիցը վերապատրաստման հնարավորություն ստացավ։ Հնայդ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Սեպտեմբերի 10-ին էլ Մարզպետն աշխատանքային հանդիպումներ անցկացրեց Ալավերդի քաղաքում։ Մարզպետին ուղեկցում էին Մարզպետարանի աշխատակազմի վարչությունների ղեկավարներ, Մարզպետի խորհրդական օգնականները։ Թումանյանի տարածաշրջանի համայնքների ղեկավարների հետ անցկացրեց արտագնանի ստապա տեղի ունեցավ քաղաքացիների ընդունելություն։ Մինչ գյուղապետերի հետ արտագնա խորհրդակցություն անցկացնելը, Մարզպետը տեղեկացրեց, որ Հայաստանի մանուկներ հիմնադրամը Լոռու մարզի հետ ևս համագործակցելու պատրաստակամություն ունի։ Հիմնադրամի ներկայացուցիչները նշեցին, որ մինչ այս համագործակցել են Հանրապետության երկու մարզերի 23 համայնքների հետ։ Համագործակցությունը ծավալվում է 4 ուղություններով։ Հիմնադրամի հետ համագործակցության արդյունքում Հայաստանում 7 դպրոց և 3 մանկապարտեզ է վերանորոգվել։ Առողջապահական ոլորտի հիմնարկները ստացել են բուժսարքավորումներ։ Հաջորդ 10 տարում կազմակերպությունում նախատեսում են համագործակցող համայնքների թիվը հասցնել 100-ի։ Կազմակերպության հետ համագործակցելու համար մինչև սեպտեմբերի 17-ը համայնքների ղեկավարները պետք է ներկայացնեն իրենց հայտերը։ Մարզպետը համայնքների ղեկավարներին հորդորեց ակտիվ համագործակցել այս կազմակերպության հետ, քանի որ դրանից կշահեն համայնքներն ու առավել ևս երեխաները։ Դուք ինքներդ այդ մարդկանց ներգրավեք, ոչ թե ես ինքս տեսնեմ Հայաստանի Հանրապետությունը, որ կառույցն է ավելի ակտիվ, ես խնդրեմ, որ կան։ Շատ կարևոր է համայնքների ակտիվությունը այս առումով, և ինչքան ակտիվ եք, այդքան համայնքներում աշխատանքները ավելի տեսանելի։ Իսկ հիմնադրամի տնօրենը շնորհակալություն հայտնեց Մարզպետին համագործակցության պատրաստակամության համար։ Փնջային խորհրդակցության օրակարգի առաջին հարցը գյուղատնտեսական համատարած հաշվառման էր վերաբերվում։ Հաշվառումն անցկացնելու համար վիճակագրական վարչությանը պետք է աջակցեն գյուղապետերն, ասում է Մարզպետը։ Օրակարգի հաջորդ հարցը վերաբերում էր սեփական եկամուտների ապահովմանը։ Տարվա 8 ամսվա կտրվածքով մտահոգի չէ միայն հողի հարկի հավաքագրման ցուցանիշը, իսկ նախորդ տարիների համեմատ ընդհանուր առմամբ հավաքագրումների աճը նկատելի է, ասում է Մարզպետը։ Մարզպետարանի աշխատակազմի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության Սևակովանիսյանը ըստ համայնքների ներկայացրեց հավաքագրումների ցուցանիշները, հայտնեց իր մտահոգությունները։
Միա ժամանակ մարզպետը հանձնարեց արդեն իսկ համայնքներում սկսել բյուջեի 2015-ի կազման գործընթացը։ Արդեն ժամանակն է մարզպետը ներկայացնել նաև մատչելի գներով աշնանացանի սերմացու և դիզվառելիք ստանալու համար հայտերը։ Այս տարի մարզում բավականին շատ եղան կարկտահարության դեպքերը, եղան համայնքներ, որոնք կարկտահարվեցին մի քանի անգամ։ Գյուղացու բերքը պաշտպանելու համար մարզում այս տարի ևս 10-ով ավելացան հակակարկտային կայանները, այդ թվում նաև Օձունի ենթաշրջանում։ Մարզում բերքը հավաքի արդյունքները դեռևս ամփոփված չեն, սակայն ընդհանուր առմամբ ցուցանիշները վատը չեն։ Գյուղատնտեսական աճ մարզը արձանագրելու է, որովհետև չնայած նրան, որ մենք համայնքներում նորից եմ կրկնում կարկուտը մեծ վնաս պատճառեց, բայց չմոռանանք, որ նախորդ տարիների համեմատ այս տարի ցանքատարածությունները ավելացել էին, միայն ծորնի մասով 1500 հեկտար մենք ավել ցանքատարածություններ ունեինք, իսկ ընդհանուր առմամբ կարկուտը վնաս պատճառել էր ընդամենը 700 հեկտարի վրա։ Համայնքների ղեկավարների հետ խորհրդակցությունից հետո մարզպետը կատարեց նաև բնակիչների ընդունելություն։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետարանում քաղաքացիների հերթական ընդունելությունն անցկացվեց Վանաձորի և Գուգարքի տարածաշրջանի բնակիչների համար։ Մարզկենտրոնի բնակիչներին լսեց փող մարզպետ Արսեն Դարփինյանը։ Նախապես հերթագրված 19 քաղաքացիներից ընդունելությանը ներկայացավ 11-ը։ Նրանցից 5-ը եկել էին առողջապահական ու սոցիալական խնդիրներով, ֆինանսական աջակցության ակնկալիքով։ Քաղաքացիների հարցերը տարբեր էին, ինչպես սոցիալական ու առողջական, այնպես էլ կենցաղային։ Փող մարզպետը բնակիչներին առաջարկեց ներկայացնել դիմում դրանք քննարկելու և համապատասխան ընթացք տալու համար։ Կենցաղային հարցերով դիմաց քաղաքացիներին էլ Արսեն Դարփինյանն ուղորդեց դիմել համատիրություններին և քաղաքապետարան։ Շարունակում ենք թողարկումը, պաշտոնական այցելություններ։ Նախարար նշանակվելուց հետո առաջին անգամ աշխատանքային այցով Լոռու մարզում էր Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը։ Նախարարը փող մարզպետ Տիգրան Բադոյանի և մարզպետանի աշխատակազմի մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանի ուղեկցությամբ եղավ Սպիտակ, Տաշիր, Ստեփանավան քաղաքներում, այցելեց մարզադպրոցներ։ Գաբրիել Ղազարյանը եղել է նաև Վանաձորի Լոռի մասնագիտացված մանկապատանեկան Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիրում ծանրամարտի մարզադպրոցներում և սպորտային ակումբներում։ Ընդհանուր առմամբ, թեև նախարարը դժգոհ չէր իր այցելությունից, սակայն չշտապեց բարձր գնահատել մարզական բնագավառի աշխատանքները։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանի աշխատանքային այցը Լոռու մարզ սկիզբ առավ Սպիտակի թիվ 1 մանկապատանեկան մարզադպրոցից, որը կառուցվել է 2006 թվականին և այժմ պետ բյուջեի և ազգային ժողովի պատգամավոր Արկադի Համբարձումյանի ներդրմամբ կառուցվում է մարզադպրոցի 3-րդ մասնաշենքը։ 8 մարզաձևում այստեղ մարզվում է շուրջ 170 սա։ Նրանց հետ աշխատում են 10 մարզիչներ։ Վերջիններից գնահատմամբ ըմբշամարտի նոր դահլիճի կառուցումը կոգնի մարզումների լիարժեք կազմակերպմանը։ Քանի որ մեր մարզադպրոցում միայն կար խաղերի դահլիճ, խաղերի դահլիճում մենք գույք ըմբշամարտի դորդին տրեյդա, խանգարում էր խաղային ձևերի։ Գաբրիել Ղազարյանը եղավ նաև Տաշիրի և Ստեփանավանի մարզադպրոցներում, որտեղ նրան ներկայացրին արկախնդիրները և այն աջակցությունը, որը ակնկալում են ստանալ նախարարությունից։ Իսկ Գուգարքի հիմնական դպրոցում պարզվում է ոչ միայն մարզական գույքի պակաս էր նկատվում, այլև հատակը քայքայված էր և շուտապույտ վերանորոգման կարիք ունի։ Այս ամենից բացի դպրոցը չունի ջեռուցում և ստացվում է այնպես, որ հատկապես ձմռան ամիսներին այստեղ հնարավոր չի լինում մարզվել։ Այս տարիներին ուզեցել ենք բրնսկամարտի ռինգ ունենանք, չենք կարող համանքի ուժերով ձեռք բերենք։ Նախարարին խնդրեցինք օգնի այդ հարցով և խոստացավ, որ կօգնի։ Արդեն Վանաձորում նախարարը այցելեց քաղաքի ծանրամարտի դպրոց և Լոռի մասնագիտացված մանկապատանեկան Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր։ Ամռան ընթացքում այցելուների հոսքն այստեղ ակտիվանում է։ Ութեև Լողավազանի ջուրը մաքրվում է օզոնային համակարգով, լրացուցիչ քլորացման եղանակով, սակայն Լողավազանի օդափոխանակության հետ կապված խնդիրն իրեն զգացնել է տալիս։ Ժամանակին օդի խոնավությունն ու մաքրությունը պահպանելու ուղղությամբ քայլեր արվել են, սակայն այսօր համակարգը նորացման կարիք ունի։ Նախարարի այցելությունը բավական օգուտ կբերի մեր Լողավազանին, ես նրանում համոզված եմ։ Մարզագույքի պակասն է հիմնականում և կան մարզադպրոցներ, որտեղ պահանջ կա նաև մասնագետի։ Ես չեմ կարծում, որ առաջնահերթ մարզագույքն է, որտեղ նաև շրջելուց ես հասկացա մի բան, կա աշխատանք։
Աշխատանքային այցելությունների ավարտին նախարարը Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցունը հատակած պուրակում ծաղիկներ դրեց զոհվածների հիշատակը հավերժացնող հուշարձանի պատվանդանին։ Իսկ արդեն օրվա վերջում նա անցկացրեց խորհրդակցություն համայնքների ղեկավարների եւ մարզադպրոցների ու սպորտային ակումբների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Վերջիններս նախարարին ներկայացրին մարզական բնագավառի խնդիրները։ Ոլորտի ներկայացուցիչների դիտարկմամբ մարզական բոլոր առաջնությունները կենտրոնացված են մայրաքաղաքում, ուստի մարզում նման միջոցառումները զանգվածային բնույթ չեն ստանում։ Նրանց դժգոհեցնում է նաև մարզական ուսումնամեթոդական արդիական ձեռնարկների բացակայությունը։ Մարզադպրոցներում օգտագործվում է դեռևս խորհրդային շրջանի հրատարակված գրականություն։ Նախարարը տեղեկացրեց, որ այդ ուղղությամբ արդեն իսկ աշխատանքներ են իրականացվում և որ նոր ձեռնարկները արդեն կազմվում են։ Գաբրիել Ղազարյանի դիտարկմամբ մարզական բնակավարում արկախնդիրները հնարավորելուց էլ միայն տքնաջան ու նվիրված աշխատանքի շնորհիվ։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Հուլիսի 3-ին Բելարուսի Հանրապետությունում հանդիսավորությամբ նշվել է ֆասիզմի դեմ տարած հաղթանակի և երկրի ազատագրման 70-ամյա հոբելյանը։ Այդ առիթով Բելարուսի նախագահի հանձնարարականով անցկացվել հոբելյանական հանդիսավոր միջոցառումներ։ Պարգևատրվել են Բելարուսի ազատագրման գործում մեծ ավանդ ունեցող հայրենական պատերազմի մասնակից վետերանները նախնի խորհրդային միության բոլոր հանրապետություններից։ Լորեցի վետերաններին հոբելյանական մեդալները հանձնելու համար Վանաձոր է ժամանել Հայաստանում Բելարուսի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ստեպան Սուխարենկոն։ Այդ կարևոր նախաձեռնությունը ողջունելով փոխմարզպետ Արսեն Դարփինյանն իր և Լորու Մարզպետյանունից շնորհակալություն հայտնեց դեսպանին վետերանների խրախուսելու և Բելարուսի ազատագրման գործում նրանց ավանդը բարձր գնահատելու համար։ Դեսպան Սուխարենկոն առողջություն մաղթեց բոլոր վետերաններին, պատրաստակամություն հայտնելով նրանց անձամբ հանձնել նաև 75-ամյա հոբելյանական մեդալը։ Այս պարգևատրումները գնահատականն է այն ծառայությունների, որ կատարել են մեր վետերանները իրենց հայրենասիրական պարտքը կատարելու համար։ Կրթություն գյուղական համայնքներում աշակերտների թիվը նվազում է, սակայն Լոռու մարզպետը դպրոցասիրության գործում առաջնահերթությունը տալիս է հատկապես գյուղական դպրոցների մասնակի ու հիմնովի նորոգմանը։ Սա նաև արտագաղթի դեմ պայքարի միջոցներից մեկն է։ Բարձրորակ կրթության հիմքը նաև գեղեցիկ ու հարմարավետ դպրոցական շենքի առկայությունն է, հավատացած են Լոռու մարզպետարանում։ Վերջին տարիներին Լոռու մարզում դպրոցաշինության ծավալները կտրուկ ավելացել են։ Մարզպետի ուշադրության կենտրոնում են այն համայնքների դպրոցները, որտեղ տարիներ շարունակ ոչ մասնակին օրոքումների ու ոչ էլ հատկապես հիմնանորոգման համար գումարներ չեն ներդրվել։ Որպես այդպիսին, Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայազյանը մատնանշում է Թումանյանի և Գուգարքի տարածաշրջանների դպրոցները։ Բանն այն է, որ Սպիտակի, Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջաններում երկրաշարժից հետո դպրոցաշինության լայնամասշտաբ աշխատանքներ են իրականացվել, սակայն Գուգարքի հյուսիսային մասի և Թումանյանի տարածաշրջանի գյուղերում գրեթե ոչինչ չի արվել, ինչի հետևանքով շենքերը դարձել են վթարային։ Այդ իսկ պատճառով մարզպետ Արթուր Նալբանդյանը խիստ կարևորում է այդ հարցը։ Միայն այս տարվա ուսումնական տարվա սկզբին մարզում մասնակի և հիմնովին օրոքվելու շահագործման է հանձնվել 19 դպրոց, որոնցից 17-ի շինաշխատանքներն իրականացվել են հրատապ ծրագրի շրջանակներում։ Մեր աշխատանք հիմքը և դա կոնկրետ, այո, մեր մարզպետի հանձնարականն է, նույնիսկ եթե ինչ-որ մի տեղ ժամանակի առումով մի փոքր ուշացում ունենանք, ավելի լավ է մի փոքր ուշացնենք, բայց որակը լինի բարձր։ Մենք առաջիկայում էլ կունենանք մի շարք ծրագրեր ուղված դպրոցների վերանորոգումներին, հիմնանորոգումներին։ 5-րդ հրատապ ծրագրի շրջանակներում Լոռու մարզի դպրոցաշինության աշխատանքների համար տրամադրվել է 200 միլիոն դրամ։ Արմեն Ջանազյանի գնահատմամբ դպրոցներում խնդիրները շատ են, իսկ միջոցները սուղ։ Ուստի առաջնահերթությունն այս կամ այն դպրոցին տալուց բացի դպրոցները վերանորոգվում են նաև աստիճանական կարգով, ասել է թե դպրոցի տանիքի, միջանցքների, լուսամուտների, ջեռուցման, սանհանգույցների և վերանորոգում պահանջող շատ ուրիշ խնդիրներ լուծվում են աստիճանաբար, փուլ առ փուլ։ Այսօր չի լինի մի դպրոցը դնել ամբողջությամբ վերանորոգել և ասենք մնացած դպրոցները, ասենք թե տանիքները, թե ասենք սանհանգույցները լինեն շատ վատ վիճակում։ Դրա համար փորձում ենք, ես հասկանում եմ, 9-րդ դպրոցը ինքը նաև ունի պատուհանների վերանորոգման խնդիր և այլն, բայց մենք տնօրինության հետ պայմանավորվելով, քանի որ 9-րդ դպրոցում գումարը, ասենք համեմատած այլ դպրոցների հետ քիչ էր, մոտավորապես 5 միլիոն էր դրված, մենք որոշեցինք, որ ավելի լավ է կատարենք երկու
միջանցքների, ասենք դպրոցների հիմնական մուտքի դռների փոխում, որպիսի ջերմության խնդիրը ապահովենք։ Ոչ մեծ ծավալով շինարարական որոշակի աշխատանքներ կատարվում են նաև դպրոցների խնայողությունների հաշվին։ Մարզպետի հանձնարարականով տնօրեններին առաջարկվել է հիշյալ միջոցներով առաջին հերթին նորոգել դպրոցների սանհանգույցները, քանի որ շատ դպրոցներում դրանք մեկ տասնյակ տարուց ավելի ոչ միայն չեն բարեկարգվել, այլև ուսուցիչներն ու աշակերտները օգտվում են նույն սանհանգույցից, ինչը Մինաս Սայազյանի խոսքով անընդունելի է։ Օրինակ, Վանաձորի թիվ 4 հիմնական դպրոցի սանհանգույցի հիմնական աշխատանքները 70-ականներին են իրականացվել, իսկ վերանորոգվել են շուրջ 15 տարի առաջ, և այժմ գտնվում էին անբարվոք վիճակում։ Սանհանգույցների հիմնանորոգումը ավելի քան անհրաժեշտ էր, համենայն դեպս վիճակն այդպես է գնահատում դպրոցի տնօրեն Համլետ Խումարյանը։ Այստեղ դպրոցի խնայողությունների հաշվին հիմնանորոգվել է ընդհանուր թվով 6 սանհանգույց և կահավորվել 3 դասասենյակ։ Դեռևս ունենք աշխատանքներ կատարելու, հուսով եմ աշակերտների թվաքանակի ավելացման և դպրոցի ֆինանսական գործունեության ճիշտ կազմման աշխատանքների շնորհիվ հնարավոր է աշխանաբար ուղղել թերացումները։ Դպրոցը պահպանման գումարները երբ նպատակային կերպով է օգտագործում, դա արդարացնում է այդ գումարների տրամադրումը դպրոցին, գաղտնիք չէ, և դա մենք հաճախ նաև պահպանման գումարների մի մասը աշակերտների թվի պակասելու պատճառով հաճախ նաև աշխատավարձի ֆոնդ ենք տեղափոխում, իհարկե ուսուցչին վարձատրելը նույնպես դպրոցի պահպանում է, բայց երբ որ ուղղակի ուղիղ կերպով գումարի որոշ մասը մենք դպրոցների վերանորոգման ենք տրամադրում, դա նույնպես շատ ճիշտ է և նպատակային օգտագործում է այդ գումարների։ Դպրոցի հիմնանորոգման և նորացման աշխատանքներն իրենց դրական ազդեցությունն են ունենում կրթական մակարդակի բարձրացման և ուսման արդյունավետության վրա։ Սա Մինաս Սայազյանի տեսակետն է, ով մատնանշում է այն հարյուրավոր ընտանիքներին, ովքեր ուսումնական հաստատությունների ընտրության հարցում նախապատվությունը տալիս են բարեկարգ և ջեռուցվող դպրոցներին։ Ուստի պատահական չէ, որ Լոռու մարզպետը դպրոցաշինությունը մղում է առաջին պլան, և նորոգման կարիք ունեցող բոլոր դպրոցները փորձում ընդգրկել բարեկարգման որևէ ծրագրում։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Սպասարժություն սեպտեմբերի 5-ից 14 Ալավերդու տարածաշրջանի մի խումբ երիտասարդներ կազմակերպեցին բացահայտիր սանահինը ճանաչողական 10-օրյակը, նպատակ ունենալով զարգտալ սպասարժության զարգացմանը տարածաշրջանում և շարժել մեծ թվով սպասարժիկների հետաքրքրությունը։ Սանահինի վանական համալիրում են նաև Լոռու մարզպետը, Գուգարաց թեմի առաջնորդն ու այլ պաշտոնյաներ, հյուրեր։ Ծրագիրն իրականացնում է World Vision կազմակերպությունը անգլիացի բարերարի օժանդակությամբ։ Տասնօրյակի ընթացքում սանահինի վանական համալիրի այցելուները հնարավորություն ունեն օգտվելու անվճար էքսկուրսիոն ծառայություններից, տեսնելու սանահինում գրված հազվագյուտ ծրագրերի կրկնօրինակների ցուցադրությունը։ Համալիրի բակում տեղադրվել են տաղավարներ, սեղաններ, նստարաններ, աղբամաններ, ու սանահինի վանական համալիրի տարածքն ապահովել է անվճար Wi-Fi ծածկույթով։ Սանահինի վանական համալիրի փոփոխություններն աննկատ չեն մնացել նաև զբոսաշրջիկների համար։ Այս նախաձեռնությունը հիանալի տարբերակ է սանահինում ու ընդհանրապես Հայաստանում զարգացնելու զբոսաշրջությունը։ Սանահին ես այցելում եմ երկրորդ անգամ և տպավորված եմ։ Բացահայտիր սանահինը տասնօրյակին ընդառաջ երիտասարդներն իրականացրել են սանահինի վանական համալիրի վերաբերյալ մանրակրկիտ ուսումնասիրություն, բարեկարգել են տարածքը, մշակել են սանահինը բնորոշող հուշանվերների հավաքածու։ Անվճար էքսկուրսիայի մասնակից եղան նաև Լոռու մարզպետն ու հյուրերը, ովքեր շուրջ 40 րոպե լսեցին զբոսավարներին, ծանոթացան եկեղեցու պատմությանը վերաբերող նոր մանրամասների։ Օլգան արդեն մի քանի ամիս է World Vision կազմակերպության ծրագրով աշխատում է Ալավերդիում, վերապատրաստվել է որպես զբոսավար տիրապետ տում է 4 լեզուների։ Մենք փորձում ենք պահպանել հին պատմամշակութային հուշարձանների պատմությունը փոխանցելով երիտասարդ սերնդի միջոցով։ Մեծ քանակությամբ զբոսաշրջիկներ են այցելում հենց Հայաստանի հյուսիս, տեսնելու տեղի պատմամշակութային հուշարձանները, ծանոթանալու դրանց պատմությանը։ Անկախ իրականացվող ծրագրի ծանայինում օրական միջև 500-ից 600 զբոսաշրջիկներ են լինում։ Իսկ նրանց սպասարկելու համար նաև տեղում անհրաժեշտ են որակյալ և բանիմաց զբոսավարներ, քանի որ շատ հաճախ դրսից եկած մասնագետները խեղաթյուրում են պատմությունն ու պակաս տեղեկացված լինելով ոչ բավարար տեղեկություններ են տրամադրում զբոսաշրջիկին, իսկ տեղում հանդիպելով ոչ բավարար սպասարկման օտարերկրացիները հակված չեն որոշակի ներդրում կատարել, այսինքն ինչ-որ բան գնել տեղից։ Հենց առաջինը, որը մատուցվում է զբոսաշրջիկներին, մի քիչ ավելի հաճախորդակենտրոն լինի, հա, այսինքն իրենք
ամբողջությամբ իրենք սպասարկված զգան եւ այն արևմտյան որակը, հա, սպասարկման որակը մենք կարողանանք փորձել այստեղ ապահովել։ Ծրագրի ավարտին կատարվելու է նաեւ ուսումնասիրություն, թե որքան զբոսաշրջիկ այցելեց, ինչ թերություններ ու առավելություններ ուներ ծրագիրը։ Նպատակ կա նաեւ այս ծրագիրն իրականացնել նաեւ Աղթալայի, Հաղպատի եւ Օձունի եկեղեցիներում։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ 1992 թվականից խաղաղության կորպուսը գործում է Հայաստանում։ Ներկայում 80 կամավոր Հայաստանի տարբեր մարզերում գործունեություն են ծավալում տարբեր ծրագրերի շուրջ։ Օտար լեզվի ուսուցման ծրագրի նպատակն է նպաստել միջազգային հանրությանը Հայաստանի ինտեգրմանը։ Խաղաղության կորպուսի կամավոր Անշի Ջեքսոնը եւ Մարգահովիտի հիմնական դպրոցի փոխտնօրեն Արփինե Մատինյանը մասնակցության հայտ էին ներկայացրել USAID կազմակերպության կողմից ֆինանսավորվող համայնքային զարգացման ուղղված դրամաշնորային ծրագրին եւ իրենց ներկայացրած համայնքային ռեսուրս կենտրոն ստեղծելու գաղափարի համար շահել են 3,288,000 դրամ։ Այսօր արդեն կենտրոնի բացումն է, որին ներկա է նաեւ Հայաստանում ԱՄՆ փոխդեսպանը։ Բացման հանդիսավոր արարությանը ներկա են նաեւ խաղաղության կորպուսի ներկայացուցիչներ՝ փոխմարզպետ Վանիկ Ասատրյանը։ ԱՄՆ փոխդեսպան Price Clark հավաստիացրեց, նմանատիպ ծրագրերը շարունակական են լինելու։ Մենք շարունակելու ենք համագործակցել խաղաղության կորպուսի հետ։ USAID-ի կազմակերպությունը, ինչպես նաև Ամերիկայի դեսպանատունը, շատ լավ ծրագրեր ունի, որոնք Հայաստանում կիրագործվեն առաջիկա տարիների ընթացքում։ Նման ծրագրերը կարևոր են մարզի ու համայնքի համար, դրանք հնարավորություններ են ստեղծում ազատ շփման դաշտում։ Ծրագիրն ինքնին ցույց է տալիս, թե ինչ կարևորություն ունի։ Սա բարերով չի արտահայտվում, ըստեղ մոտ 20 համբյուտեր կա, բոլորը միացված ինտերնետին եւ մենք պատկերացում կազմենք, թե ինչ կկարանա երեխաների հետ, աշխարհի հետ կապը։ Օրվա ավարտին ներկաները խոստացան հայ-ամերիկյան բարեկամության համար փոխադարձ այցելություններ կազմակերպեն, իրականացնեն նոր ծրագրեր։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Տաշիրի զբաղվածության տարածքային կենտրոնում գրանցված են 356 աշխատանք փնտրողներ, որոնցից 309 կանայք են։ Գրանցված գործազուրկների թիվը կազմում է 338, որից 292-ը կանայք են, թե գործազուրկների և թե աշխատանք փնտրողների մեջ գերակշռում են կանայք, քանի որ քաղաքի ու տարածաշրջանի տղամարդկանց մեծ մասն արտագնա աշխատանքի է մեկնում։ Տաշիրի տարածաշրջանում դեռևս խորհրդային միության տարիներից տղամարդկանց մեծ մասը մեկնել է արտագնա աշխատանքի, իսկ տեղում մնացողների հիմնական զբաղմունքն անասնապահությունն է։ Մենք գյուղում ենք ապրում, աշխատատեղ չունենք, թոշակ չենք ստանում։ Եսիմ խոտ ենք ընձում, մանաս ունենք պահում, դրա մեջ էլ մի օգուտ չկա։ Ոչ մի աշխատանք էլ չկա, անասնապահության են աշխատում։ Ունեմ երկու տղա, լրիվ օտարության մեջ են գտնվում, եթե լիներ աշխատանք և կլիներ իմ երեխեք իմ կողքին, գործ, աշխատանք, ամեն ինչ, իրանք սիրում են մեր Հայաստանը և ուզում են տեղափոխվեն Ռուսաստանից, մեր նուրիշ է ընդհանրապես Հայաստանը։ Ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ այս տարի Տաշիրի զբաղվածության տարածքային գործակալության կողմից իրականացվում են տարբեր ծրագրեր, որոնք միտված են օգնելու քաղաքացուն գտնելու աշխատանք։ Այժմ գործակալությունում ընթացքի մեջ են երկու ծրագրեր, որոնցից մեկը մասնագիտական ուսուցման ծրագիր է։ Տաշիր կարի ֆաբրիկայում սովորում են 11 գործազուրկ կանայք։ Երկրորդ ծրագիրը հնարավորություն է տալիս գործազուրկներին ունենալ աշխատանքային փորձ, որն անհրաժեշտ է աշխատանք գտնելու համար։ Շարք ծրագրեր այս տարվա ընդհանուր մեր ծրագրերը շատ են, փոխհատուցման ծրագիր ունենք, որ աշխատանքի տեղավորման, մինչև տարվա վերջ ուզում ենք էլի մեկ կազմակերպենք մասնագիտական ուսուցում, տեսնենք պահանջարկը ինչ կլինի, ըստ դրա կազմակերպենք։ Անցյալ տարիներում արել ենք և համակարգիչ, և վարսավիրական և մարտնահարդարի տարբեր բաներ արել ենք, բայց այս տարի մենակ առայժմ իրագործվում է կարի ֆաբրիկայի կարող մասնագիտությունը։ Գործակալության միջոցով գործատուները հիմնականում ցանկանում են վաճառողների, տարիներ շարունակ առկա է բժիշկ մասնագետների կարիք, սակայն նման աշխատանք փնտրող մասնագետներ տարածաշրջանում չկան։ Լավ մասնագետ են, բարձր որակավորման մասնագետներ են ուզում, հատկապես բժիշկները, հետո դա ուսուցիչներ կան, գյուղերում են փնտրում, մենք տեղում չունենք։ Կանանց զբաղվածության հարցը Տաշիրում լուծվում է հիմնականում քաղաքում գործող կարի ֆաբրիկայում և կաթի վերամշակման արտադրամասերում, սակայն կաթի արտադրամասերում ևս մասնագետների կարիք կա, այստեղ պանրագործ վարպետները չեն բավականացնում, իսկ Տաշիրի զբաղվածության գործակալությունում աշխատանք փնտրող վարպետներ սովորաբար չեն լինում։ Գործակալության գլխավոր մասնագետի խոսքով շատ աշխատանք փնտրողներ գործակալությանը նույնիսկ չեն դիմում ու աշխատանքի տեղավորման հարցը լուծում են ծանոթ բարեկամի տարբերակով։ Մերի Կոլոլյան, Մատի
Մարգարիտանյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձորի Լենինգրադյան թաղամասի տնակային ավանում առնետներն ու բնակիչներն ապրում են կողք կողքի, նրանցից շատերը խոստովանում են, որ գիշերը լույսը վառած են քնում, վախենում են, որ մթության մեջ առնետները կվնասեն իրենց ու երեխաներին։ Խնդրով զբաղվող պատկան մարմինները մինչ օրս անլուր են մնացել խնդրին և միայն Ռամազյանների հետ կատարված դեպքն ու առաջին դրատվականի ծրագրում տեղ գտած դրարձականքը ստիպեց քաղաքապետարանի աշխատակիցներին անմիջապես ձեռնամուխ լինել գրծողների վնասազերծման աշխատանքներին։ 75-ամյա Արաքսիա Աբետիսյան նիշթորների հետ բնակվում է Վանաձորի Լենինգրադյան թաղամասի տնակային ավանում։ Նրա խնամակալության տակ 5 անչափահաս երեխա կա։ Ռամազյանների ընտանիքը 2 տարի առաջ է հայտնվել Լոռու մարզպետարանի աշխատակազմի ընտանիքի կանանց և երեխաների պաշտպանության բաժնի տեսադաշտում։ Մինչ այդ Վանաձորում գործող մի շարք համապատասխան կառույցներ իրարից անտեղյակ զբաղվել են ընտանիքի հարցով, ասել է թե լուծել են երեխաների սննդի, բուժման, ուսման, ինչպես նաև ֆինանսական այլ խնդիրներ։ Սակայն մի կողմից հիշյալ կառույցների համագործակցության, մյուս կողմից էլ երեխաների նկատմամբ համապատասխան հսկողության բացակայության պատճառով անչափահասներից 2-ն արդեն հայտնվել են ռիսկային խմբի երեխաների շարքում։ Մյուսների վիճակը ևս հուսալի չէ։ Երեխաների հայրը գտնվում է արտաշկրում, իսկ մայրը իր 2-րդ ամուսնության պատճառով լքել է նրանց։ Առնում փող եմ տալ, բայց ոչ մի կոպեկ երեխան չի օգնում, բոլորովին սաղմնա իր հերը։ Իր հերը ամեն ամիս խրգում է, ես իմ երեխանց յուլա եմ տանում։ Ես շնորհակալություն եմ հայտնում իմ ոչտե փեսայա, այլ տղարշի, 100 տղարշի։ Ընտանիքի կանանց և երեխաների պաշտպանության բաժնի աշխատակիցների երկխոսությունը երեխաների մոր հետ ոչ մի արդյունք չի տվել, իսկ հայրը խոստացել է վերադառնալ հոկտեմբերի 2-րդ կեսին, հայրություն ճանաչել և ստանձնել երեխաների խնամակալությունը։ Սակայն մինչ այդ դեպքերն արագ զարգացան, վերջին 10-օրյակում առնետները 4 անգամ, այսպես ասած, գրոհեցին երեխաների տնակը։ Արաքսիա Ավետիսյանը զարմացած էր, արդեն 15 տարի բնակվում է այս տնակում և երբևէ նման երևույթի չի հանդիպել։ Առաջին, այսպես ասած, զոհը 16-ամյա Պետրոսն էր։ Պետրոս տիկատվեց ու ստեղ դիվանուն էր քնում, փախավ գնաց աղբոր մոտ, թե տաղատ վերկաց անգտեղան կծած Արունա եկել, սաղ, այս բաններն Արունա եկել, սեկ կծել էր, ու քնեցինք, տեղանք էլի տիկատվեց, իրը ոտն էր, էր է գիշեր ժամ իրեքին էր, որ մի հատ կծեց, էնը վեր թռա։ Լիլո ջան ասի շուտ արա հասի, մատս կտրվելա, արուն սետ թռում էր, նոր երեխ են սար ջուրա բերել, դրել ենք 7 կսեց ենք բան, մինչև առավոտ վերկացա բժշկի գնացի, ապրի իրան ծարև, սրսկեցին այդ մազը դուրս գրեցին, լավ տերել անելի։ Տարատեզացիոն աշխատանքներ իրականացվեցին առնետների ոչնչացման նպատակով, մեկ շաբաթ հետո կրկին աշխատանքները շարունակվեն։ Երբ որ աղբը լցված կլինի աղբարկղերի մեջ ու քաղաքապետարանը չի տեղափոխի ժամանակին, այս դեպքում մենք կարող ենք կոնկրետ բողոք ներկայացնել քաղաքապետարանին, բայց քաղաքապետարանը այս դեպքում չի կարող ամեն օր հերթապահություն սահմանել ամեն տան դիմաց, որպեսզի բնակիչները աղբը նետեն ոչ թե ամեն պատահածվեր, այլ աղբարկղի մեջ։ Թե ինչ կձեռնարկի քաղաքապետարանը տարածքը կրծողներից մաքրելու համար, նրան գուցե անդրադառնանք մեկ ուրիշ անգամ, իսկ այս պարագայում դեպքերի զարգացումը ասել է, թե առնետների հարսակումը ստիպել է ավելի արագ ընթացք տալ երեխաների խնամակալության խնդրին։ Այս տարի արդեն, երբ որ վերջնականապես պարզվեց, որ երեխաների վիճակը իրոք արդեն կյանքին և առողջությանը վտանգ է սպառնում, միայն վերջին մեկ ամսվա ընթացքում մենք բազումի ոստիկանության ԱԳԲ պետի հետ 3 անգամ կատարել ենք տուն այցեր։ Հարցը ուղղորդել ենք խնամակալության և օգտակարության հանձնաժողով ավելի կտրուկ քայլերի դիմելու։ Որպես կանոն նման դեպքերում մենք լոյալ ենք և փորձում ենք անընդհատ հնարավորինս երեխանին թողնել ընտանիքում, բայց այս դեպքում այդպես չէր, մանավանդ վերջին շրջանում, երբ որ անջատվել էր լույսը և ուրեմն այնտեղ կռիսները երեխաներին ուրեմն վնաս էին պատճառել նաև, որովհետև դա մենք նաև մեր աչքով տեսանք, ինչպես նաև բուժ ծառայություններ, նաև որոշակի գործողություններ արել։ Քաղաքապետարանը առաջարկեց մարզպետին երեխաներին մանկատուն տեղափոխել։ Ուրեմն ևս 2 անգամ մենք կատարեցինք տունայց, ես կապվեցի իրենց հոր հետ, որը գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում, ինչպես նաև կարողացանք հայտնաբերել մորը, որը գտնվում է մեր մարզի Օձուն համայնքում, այնտեղ ամուսնացել է այլ տղամարդու հետ, և ինքը ընդհանրապես
շատ հստակ հասկացրեց, որ իր երեխաների հետ ինքը որևէ առնչություն ունենալ չի կարող։ Երկու երեխան արդեն իսկ հսկողության տակ հաճախում են Վարդաշենի հատուկ դպրոց։ Աղջիկը ստանալով համապատասխան գրենական պիտույքներ դպրոց է գնում Վանաձորում։ Մինչև հոր վերադարձը Նարեկ Սարգսյանը վստահեցնում է, եթե հայրը իր խոստացած ժամանակահատվածում չվերադառնա, ապա Վարդաշենում ուսումնառվող տղաներից բացի մյուս երեք երեխաները կտեղափոխվեն Մանկատուն։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ 2015 թվականին Լոռու մարզի Ստեփանավան քաղաքը կլինի տարվա երիտասարդական մայրաքաղաք, էստաֆետը ստանալով Սիսիան քաղաքից։ Մրցույթը հայտարարվել է Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության նախարարության կողմից։ Մրցույթին Ստեփանավանի մասնակցության հարցը դեռ ամիսներ առաջ քննարկվեց Լոռու մարզպետարանում և որոշում կայացվեց, որ Ստեփանավան քաղաքն ունի հնարավորություններ մասնակցելու և հաղթելու այդ մրցույթում։ Մրցույթը հայտարարվել էր մայիսին և հայտերը ներկայացնելու ժամկետը հունիսի 13-ն էր։ Կարճ ժամանակում Ստեփանավանում ձևավորվեց երիտասարդական թիմ, որը զբաղվեց մրցույթին մասնակցության աշխատանքներով։ Թիմում ընդգրկված էին Ստեփանավան քաղաքի տարբեր երիտասարդական կազմակերպությունների ներկայացուցիչներ, հասարակական կազմակերպությունների ակտիվ երիտասարդներ, ուսանողական և աշակերտական խորհուրդներից։ Հենց սկզբից քաղաքում մեծ ոգևորություն առաջացավ։ Սովորաբար որևէ մրցույթի մասնակցությունը ունենում է իր նախապայմանը։ Այսինքն վերջին ժամանակաշրջանում մեր քաղաքում այնքան բարեփոխումներ են կատարվել, այնքան դրական տեղաշարժ կա, որ այդ ամենը խթան է դառնում նոր ծրագրերին մասնակցելու համար։ Ակամա առաջանում է այն իրավիճակ, երբ ուզում են շատ ավելին, ու մենք այդ տեմպով արդեն ուզում ենք շարունակել աշխատանքը, միշտ ավելին ձգտելու մղումով։ Հենց սկզբից քաղաքում մեծ ոգևորություն առաջացավ։ Հայտի ներկայացման առաջին փուլում դեպի Ստեփանավան կատարվել են փորձագիտական այցեր։ Անկախ փորձագետները եղել են Ստեփանավանում և կատարել դիտարկումներ։ Դիտարկումներ կատարեցին կոնկրետ Ստեփանավանի հյուրանոցային համալիրները, քաղաքի արտաքին տեսքը, մշակութային կյանքը ինչ բազա ունի, որ եթե ընտրվելու դեպքում արդյոք կկարողանա իրականացնել միջոցառում, երիտասարդական միջոցառումներ։ Փորձագետները բարձր գնահատեցին քաղաքի պոտենցիալը, սակայն դա բավական չի եղել։ Սկսվեց նաև առցանց քվեարկություն։ Ամբողջ քաղաքով ու մարզով ստեփանավանցի երիտասարդները կոչ էին անում քվեարկել Ստեփանավանի օգտին։ Ի ուրախություն ստեփանավանցիների ինտերնետային քվեարկության արդյունքներով ևս քաղաքը հաղթել է, առցանց քվեարկության ձայների 50%-ը Ստեփանավանի օգտին է եղել։ Սեպտեմբեր 2-ին կայացավ կազմակոմիտեի ամփոփիչ նիստը, որտեղ փորձագետներից 6 անկախ փորձագետներից 4-ը առաջին տեղով որպես երիտասարդական մայրաքաղաք տեսել էին Ստեփանավանը։ Ըստ հայտի պահանջների երիտասարդների կողմից մշակվեց 3 ծրագիր՝ քաղաքային, մարզային և հանրապետական նշանակության ծրագրեր։ Հանրապետական նշանակության ծրագիրը 3 միջոցառում էր մեջ նախատեսում՝ մշակութային փառատոններ, երգի, պարի և արվեստի Հայաստանի տարբեր քաղաքներից Ստեփանավանում կանցկացվի, այդ կգան և կմասնակցեն։ Մարզային ծրագիրը վերնագիրն է ազգային խաղերի տարածումը Լոռու մարզում։ Նախատեսում ենք ազգային խաղերի և ազգային պարերի ֆլեշմոբ Լոռի բերդ մեր պատմամշակութային հուշարձանի շրջակայքում և քաղաքային նշանակության ծրագիր, քանի որ 15 թվականին լրանում է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցն է։ Մենք նպատակահարմար կտանք, որ եթե լինենք երիտասարդական մայրաքաղաք, ապա սխալ կլինի ինչ-որ կերպ չանդրադառնա եղերնի թեմային և քաղաքային ծրագիրը Ստեփանավանի պահանջատեր երիտասարդություն մի շարք միջոցառումներ է նախատեսված։ Հաղթանակի արդյունքում հաջորդ տարի Ստեփանավան քաղաքում շուրջ 60 միլիոն դրամի ծրագրեր են իրականացվելու, միջոցներն ուղղվելու են տարբեր կազմակերպությունների միջոցներից և նպատակ են ունենալու բարձրացնելու երիտասարդների դերը քաղաքում, նպաստելու նրանց առավել ներգրավմանը քաղաքի զարգացման գործում, խթանելու տուրիզմի զարգացումը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Մեկնարկում է Տատերական Լոռի 22-րդ միջազգային փառատոնը, որն այս տարի նվիրվում է անվանի դերասան Սոս Սարգսյանի ծննդյան 85-ամյակին։ Փառատոնին ընթարաց և նոր Տատերասրճանի բացման առիթով մամուլի ասուլիս էր Շավիրել Աբելյանի անվան պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար Վահե Սահվերդյանը։ Վերջինս նաև փառատոնի կազմակերպիչներից է։ Տատերական Լոռին հիմնադրվել է 1979 թվականին Ակներ գյուղում, 1981 թվականից անց եկացվում Ալավերդի քաղաքում։ Թատերական Լոռին փաստորեն մեր երկրի ամենաերկարակյաց թատերական փառատոնն է, որը չի ընդհատվել անգամ 1990-ական թվականների պատերազմական ու ճգնաժամային տարիներին։ 2010 թվականից փառատոնը հավակնում է դառնալ միջազգային։ Այս տարվա նորամուծություններից է այն, որ փառատոնի շրջանակներում կանցկացվեն ռուսական թատրոնի օրեր, որին կմասնակցեն թատերական կոլեկտիվներ Մոսկվայից, Սանկտ Պետերբուրգից և Վոլգոգրադից։
Այս տարի 4-ական ներկայացումներ կխաղացվի նաև Սպիտակ և Ստեփանավան քաղաքներում, Վանաձորում։ Վանաձորում կկայանա նաև փառատոնի մենաներկայացումների փուլը։ Ընդհանուր առմամբ փառատոնին կմասնակցեն 25 թատերախմբեր, կխաղացվի շուրջ 40 ներկայացում։ Պահես Ավերձյանը լրագրողներին տեղեկացրեց, որ հոկտեմբերի 14-ից 16-ը թատրոնի դերասանները մեկնելու են Վրաստան հյուրախաղերի։ Փառատոնը բացում է համազգային թատրոնը, Սարոյանի մի գավաթ բարություն ներկայացմամբ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, ցտեսություն և ամենայն բարի ձեզ։